Glastender ընկերության բեռնափոխադրման բաժնում, ինչպես միշտ, քրտնաջան աշխատում է 19-ամյա Նոա Ռոբինսոնը։ Իր գործընկերների առատաձեռնությունը նա երբեք չի մոռանա, քանի որ նրա 19-րդ ծննդյան տարեդարձի նվերը եղել է ոչ այլ ինչ, քան ավտոմեքենա։ Glastender ընկերության նրա ղեկավար Դեն Մկրենտի խոսքերով տղան ծնողներ չունի և ապրում է իր տատիկի հետ։ Ձյան անձրևի մառախուղի կամ շոքի պայմաններում նա ամեն օր աշխատանքի է հասել, հեծանվով անցնելով 11 կիլոմետր տարածություն։ Նոան գումար չի ունեցել նույնիսկ վարորդական իրավունք ձեռք բերելու համար, ինչում նրան օգնել է հենց Դենը։ Իսկ ահա այս ավտոմեքենայի երիտասարդի համար գնել են ընկերության աշխատակիցները։ Նրանք այնքան գումար են հավաքել, որ նույնիսկ կարողացել են վճարել մեքենայի ամբողջ տարվա ապահովագրության համար։ Նոյը երախտապարտ է իր գործընկերներին և նրանց համարում է իր ընտանիքը։